Խմիչքների մասին խոսենք, բազմազան խմիչքներ են ամանորին, իհարկե տոներն առանց ալկոհոլի դժվար է պատկերացնել, շնորհավորում ենք միմյանց, բայց սկսենք ոչ ալկոհոլային խմիչքներից, ինչ վտանգներ են դրանք պարունակում այդքան ուտեստների բազմազանության մեջ։ Շատ ճիշտ հարց է, ուրեմն հիմնականում սեղաններում լինում է, չէ, ասենք գազոլված խմիչքների տեսակները, գույնավոր, սոկերը, մոկերը, ժողովուրդ ջան, դրանք սխ շաքար են։ Այսինքն դուք այդքան որ ուդում եք, մի հատ վրան լցնում եք այդքան շաքար, բեք չէ, արդեն մարսողությունը խանգարելու, ինսուլին դելա բարձրանալու, չգիտեմ, ընդ լյարդերը ջարբագարելու, լիքը խնդիրներ ա քեզ բերելու։ Եկեք դրա դեղ խմենք ջուր, քոնե։ Որովհետև ալկոհոլը խմելու եք։ Okay։ Եկեք ջուրը խմենք, կամ թեգուզ չափավոր գազավորված ջուր, մաքուր ջերմուկ կրի, չգիտեմ ինչ կրնի, հանքային ջուր։ Հանքային ջուր կրնի, այդ դրանցով յորա գնանք, այդ գույնավոր ըմբելիքները մի կողմ դնենք, էլի։ Ասում են ծանր կալորիաների վրա, ինչպիսիք են, հա, այդ յուղոտ սնունդը, միսը եւ այլն, դատարկ կալորիաներ մի ավելացրեք, նույն գազավորված ըմպելիքները, այն ճարպի է վերածվելու հետո ձեր օրգանիզմում, ճիշտ է։ Իհարկե, նայեք, որ դրանք արագած խաչեր են, այսինքն շաքարը ինքը քո մարմինը սկսելու է օգտվել դրանից, որտեղ իրան ավելի հեշտ է իրանից ստանալը էներգիան։ Սո ինչ անելու, այդ մնացած ինչ որ գերես դու ամբողջ օրվա այդ գիշերվա ընթացքում մնում է վրետ։ Մարմինը սկսեց դից օգտվել։ Որովայնի հատվածում է հիմնականում կուտակվելու։ Այո, շաքար ուրա գնալու, լյարդի սիրած դեղը, լյարդը խեղճ ընդ դնելով սիրուն լսվի որովայնի շրջանը, մեկ չի։